Բժշկական համալսարանն այս տարի ունի 931 դիմորդ եւ ամեն տարի ընդունել է մոտ 700 ուսանող։ Ամենապահանջվածը բուժական ֆակուլտետն է, որտեղ դիմել է ավելի քան 400 հոգի։ Այս տարի նվազագույն դրական բալերով բժշկական համալսարան ընդունվելու մտավախություն կարծես թե չկա։ Նվազագույն դրականում ընդունվել են ֆարմակուս է, տեղագիտական, ուրեմն առաջին հայցով։ Իսկ թափուր տեղեր երբևէ մեր բուժում չի եղել։ Եթե չի եղել, եթե չի կարողանում, որտեղ դիմորդների քանակը միշտ հազարի սահմաններում է։ Ընդհանուր առմամբ բոլոր համալսարանները միասին վերցրած ընդունելության տեղերը դիմորդների թվից կրկնակի շատ են։ Այս տարի անվճար տեղերի թիվը 1824 է, վճարովի տեղերինը 21820։ Առաջին փուլում միասնական քննություն կհանձնի 11487, իսկ ներբուհական քննություն 1899 դիմորդ։ Նանե Հայրապետյան, Արթուր Սիմոնյան։